ԱԱԾ մեկուսարանում կալանավորված սրբազանների հայտարարությունից մի քանի ժամ անց ամենայն հայոց կաթողիկոսի հրավերով դեկտեմբերի 10-ից 12-ը կգումարվի եպիսկոպոսատ ժողով քննարկելու հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցու շուրջ վերջին զարգացումները եւ ներեկեղեցական կյանքին առնչվող հարցեր։ Այս մասին հայտարարություն է տարածել Մայրաթոր Սուրբ Էջմիածինը։ Մինչ այս Միքայել arczepiskopos Աջապահյանը եւ Բագրատ Գալստանյանը ԱԱԾ մեկուսարանից հայտարարություն էին տարածել պահանջելով վեհափառ հայրապետից անհապաղ դադարեցնել մեջբերում Հերձվածող եւ անհնազանդ առաջնորդների պաշտոնավարումը, ովքեր իրենց վարկով արդեն իսկ կայացրել են իրենց դատավճիռը։ Դրանք կեղծիք են եւ Մայրաթորի դիվանապետ Արշակ Սրբազանը այսպես արձագանքել է իրեն վերագրվող վարկաբեկիչ տեսանյութերին, որոնք տարածվել էին շաբաթներ առաջ։ Քննչական կոմիտեն հայտարարել էր, որ տեսանյութերի փորձաքննության արդյունքում պարզվել է, որ դրանցում Արշակ Սրբազանն է։ Սակայն նա այսօր հերքել է քննչականի պնդումը եւ հայտարարել, որ հանդիպումներ է ունեցել ազգային անվտանգության ծառայության պաշտոնյաների հետ։ Այդ հանդիպումների ժամանակ նրան փորձել են համոզել, նաև սպառնալիքների ակնարկներ են եղել։ Քանի անգամ հանդիպումներ եմ ունեցել ազգային անվտանգության ծառայության տարբեր պաշտոնյաների հետ։ Ես անունները չեմ ցանկանում նշել։ Իհարկե հանդիպումների ընթացքում իրենք հնարավորություն են ունեցել իրենց դիրքորոշումները արտահայտել, ես իմ դիրքորոշումներն եմ արտահայտել։ Իհարկե տարբեր տեսակի պնդումներ են եղել, համոզումներ են եղել։ Իհարկե ակնարկներ եղել են որոշակի գործողություններ իրականացնելու, բայց ես ձեզ ասեմ, դժվարանում եմ ասել, մեղքը չառնեմ ուրիշների։ Դժվարանում եմ ասել, ակնարկներ եղել են, բայց շատ որոշապես հասկանալի դարձել է, որ թողաստվածների մեծամտության համար, եթե այդպես կընկալվի, որ ես այն անձը չեմ, որի նկատմամբ սպառնալիքներով, վախի ներշչմամբ, ահաբեկչությամբ հնարավոր է հասնել այնպիսի գործողությունների, որոնք չեն բխում իմ համոզումների։ Հայաստանում օդի որակը վատթարանում է նոյեմբերի կեսերից եւ սկսում բարելավել մարտի կեսերից։ Գործակարգավարական նիստին Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը դա պայմանավորել է տարբեր բարդ գործոններով, բայց առաջնահերթ դիտարկել Հայաստանի աշխարհագրական դիրքը։ Քաղաքապետի խոսքով օդի աղտոտվածության խնդիրը կապված է նաև եղանակային պայմանների հետ։ Լուծումներ, ինչպես նշել է Ավինյանը, կան, սակայն դրանք բարդ են եւ շատ դեպքերում պետք է իրականացվեն Երևանի սահմաններից դուրս, հարյուրավոր հեկտարներով անտարածածք, մշտադար կանաչապատ տարածքներ ստեղծելով։ Հռոմի Պապը Ստամբուլ այցի ժամանակ հայ առաքելական եկեղեցում մասնակցել է պատարագի եւ իր ողջույնն ուղարկել ամենայն հայոց կաթողիկոսին։ Լևոն 14-րդը ասել է, որ հայ ժողովուրդը Աստծուն քաջարի քրիստոնեական վկայության համար պատմության ամբողջ ընթացքում հաճախ ողբերգական պայմաններում է հայտնվել։ Նա հիշեցրել է, որ Հռոմի Պապի եւ Արևելյան ուղղափառ եկեղեցու պատրիարքի միջև առաջին համատեղ հռչակագիրը ստորագրվել է 1970 թվականի մայիսին Պողոս 6-րդ Պապի եւ Վազգեն առաջինի միջև։ Հռոմի Պապը Թուրքիայից մեկնել է Լիբանան, այդ երկրի համար խիստ անորոշ ու վտանգավոր մի պահի, երբ գրեթե ամենօրյա ռեժիմով իսրայելական հարվածներ են հասցվում, ինչպես պնդում է Թել Ավիվը, համաշ շարժման դիրքերին։ Լևոն 14-րդը Լիբանան այցով կատարում է իր նախորդի Ֆրանցիսկոս Պապի խոստումը, որը տարիներ շարունակ ցանկանում էր այցելել, սակայն առողջության վատթարացման պատճառով չէր կարողանում։ Երրորդ բանակային կորպուսի նախկին հրամանատար գեներալ-մայոր Գրիգորի Խաչատուրովի նկատմամբ հանրային քրեական հետապնդում է հարուցվել։ Հայտարարվել է միջպետական հետախուզում։ Գլխավոր դատախազությունից հայտնել են, որ դատարանը մերժել է կալանքը որպես խափանման միջոց ընտրելու վերաբերյալ քննիչի միջնորդությունը։ 2026 թվականի խորհրդարանական ընտրություններին քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայիս падգամավորներից շատերը հրաժարվում են իշխող կուսակցության համամասնական ցուցակում ընդգրկվելուց։ Որպես падգամավոր որոշել է չառաջադրվել Խաչատուր Սուքիասյանը։ Լուրն այսօր լրագրողներին հայտնել է падգամավորի մամուլի խոսնակը առանց պատճառների մասին խոսելու։ Աննա Հակոբյանի եղբայրը Հրաչյա Հակոբյանը եւս հրաժարվել է խորհրդարանական ընտրություններում քաղաքացիական պայմանագրի համամասնական ցուցակում ընդգրկվելուց։
Վերաքննիչ քրեական դատարանը բավարարել է Ազգային ժողովի Հայաստան խմբակցության падգամավոր 18 արդարների գործով կալանավորված Արթուր Սարգսյանի պաշտպանների բերած բողոքը։ Տեղեկությունը հաստատել է փաստաբան Արամ Վարդևանյանը։ Պաշտպանն այլ մանրամասներ չի հայտնել, քանի որ դեռ չի ստացել դատարանի որոշումը։ Սննդի անվտանգության տեսչական մարմնի մամուլի ծառայությունից հայտնում են, որ Արզնի կաթնամթերք ՍՊԻ-ին պատկանող կաթնամթերքի արտադրամասում վտանգավոր սննդամթերք է արտադրվում։ Լաբորատոր հետազոտության արդյունքում պարզվել է, որ արտադրանքի մեծ մասում առկա են մանրէներ եւ արտադրանքը ցուցանիշներով չի համապատասխանում Մաքսային միության տեխնիկական կանոնակարգերով սահմանված պահանջներին, ասված է հաղորդագրությունում։ Կառավարությունը պատրաստվում է ընտանիքում ծնվող յուրաքանչյուր երեխայի համար միանվագ նպաստը դարձնել կես միլիոն դրամ, անկախ ընտանիքում ծնունդի քանակից։ Զուգահեռաբար կառավարությունը նախատեսում է նաև երրորդ եւ յուրաքանչյուր հաջորդ երեխայի համար մինչև նրա 6 տարին լրանալը տրամադրել ամսական 50,000 դրամ նպաստ։ Ձմռան առաջին 3 օրերին Հայաստանի առանձին շրջաններում սպասվում են թույլ տեղումներ, լեռնային շրջաններում ձյուն եւ ձնախառն անձրև, հովտային շրջաններում անձրև։ Թեհրանն ու Անկարան պայմանավորվածություն են ձեռք բերել տրանսպորտային խոշոր նախագծի իրականացման շուրջ։ Իրանի արտգործնախարար Աբբաս Արաղչին հայտարարել է, որ կողմերը պատրաստվում են կառուցել համատեղ նոր երկաթգիծ։ Նախարարի խոսքով այս ենթակառուցվածքը կծառայի որպես Ասիայի եւ Եվրոպայի միջև ռազմավարական դարպաս։ Նախատեսվող երթուղին կունենա մոտ 200 կիլոմետր երկարություն, ըստ նախնական հաշվարկների շինարարությունը կտևի 3-ից 4 տարի։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հանդիպել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնին։ Խաղաղության համար աշխատանքը շարունակվում է, գրառել է Մակրոնը եւ լուսանկար հրապարակել Զելենսկու հետ հանդիպումից։ Ֆրանսիայի առաջնորդը հայտարարել է, որ Չինաստանի նախագահ Սի Ցզինպինին կխնդրի ճնշում գործադրել Ռուսաստանի վրա Ուկրաինայում հրադադարի հասնելու համար։ Նրանց հանդիպումը տեղի է ունենալու դեկտեմբերի 3-ին։ Ռուսաստանի վրա նույնպես պետք է ճնշում գործադրվի բանակի կրճատման հարցում, հայտարարել է Եվրախորհրդարանի արտգործնախարար Կայա Կալասը։ Մենք ճիշտ չենք համարում միջամտել ինքնիշխան պետությունների որոշումներին նրանց բանակների չափերի վերաբերյալ, բայց եթե ճնշում գործադրվի ուկրաինական բանակի վրա, այն պետք է գործադրվի նաև ռուսական կողմի վրա, ասել է նա։ Դիվանագետը նաև նշել է, որ իրենք Ռուսաստանի դեմ նոր ճնշումներ կսահմանեն։ Հյուսիսատլանտյան դաշինքի ներսում հասունանում են ռազմավարական լուրջ փոփոխություններ։ Կառույցն այժմ ակտիվորեն ուսումնասիրում է Ռուսաստանի ենթադրյալ ագրեսիվ քայլերին հակազդելու նոր տարբերակներ։ Դաշինքը մտադիր է կատարել առավել նախաձեռնողական քաղաքականություն, որը ենթադրում է զուտ արձագանքողի դիրքորոշումի փոխարեն իրադարձություններից առաջ ընկնել եւ կանխարգելիչ գործողություններ իրականացնել։ ՆԱՏՕ-ն նախատեսում է նման հարվածները ձևակերպել եւ ներկայացնել որպես պաշտպանական անհրաժեշտ միջոցառումներ։ Նման մոտեցումը դուրս է ՆԱՏՕ-ի ավանդական պրակտիկայի եւ գործելավոճի շրջանակներից։ Խնդիրները հիմնականում իրավական բնույթի են, ինչը բարդացնում է որոշումների կայացումը։ Բացի այդ, դեռևս հստակ չէ մեխանիզմը, թե դաշինքի կազմում կոնկրետ որ մարմինը կամ ստորաբաժանումը պետք է լիազորված լինի իրականացնել գործողությունները։ Արևմտյան ռազմական բլոկի այս հայտարարություններին կոշտ արձագանք է տվել ռուսական կողմը։ Բելգիայում Ռուսաստանի դեսպան Դենիս Գոնչարը պնդել է, որ ՆԱՏՕ-ն փաստացի սկսել է նախապատրաստվել Ռուսաստանի դեմ մեծ պատերազմի։ Ըստ դիվանագետի, դաշինքն այդ նպատակով վախեցնում է սեփական բնակչությանը Կրեմլի գոյություն չունեցող ծրագրերով, թե իբր Մոսկվան պատրաստվում է հարձակվել դաշինքի անդամ երկրների վրա։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն իր նկատմամբ շարունակվող դատական գործընթացների ֆոնին նախագահականներում ստանալու պաշտոնական խնդրանք է ներկայացրել երկրի նախագահ Իսահակ Հերցոգին։ Ավելի վաղ ԱՄՆ-ի նախագահ Դոնալդ Թրամփը նամակ էր հղել Իսրայելի նախագահին, կոչ անելով դադարեցնել Նեթանյահուի դեմ քրեական հետապնդումը եւ ներում շնորհել վարչապետին։ Ռուսաստանի անվտանգության դաշտային ծառայությունը կանխել է Ղրիմում Ռուսաստանի պաշտպանության նախարարության սպայի դեմ ահաբեկչական հարձակումը։ Ծառայության տվյալով այն կազմակերպվել էր Կիևի հանձնարարությամբ երկրի պաշտպանության նախարարության ավագ սպաներից մեկի դեմ։ Ըստ հրապարակված տեղեկության, Ուկրաինայի քաղաքացին պետք է պայթեցներ ռուս զինծառայողին նրա անձնական ավտոմեքենայում, սակայն Կիևի գործակալը զոհվել է հենց ականը մեքենայի տակ տեղադրելու պահին։ Բրազիլիայում կենթանաբանական այգում առյուծը սպանել է իր վանդակը մտած երիտասարդին։ Գիշատչի մոտ գնալու համար տղամարդն անցել է 6 մետրանոց ցանկապատի վրայով։
Օքսֆորդի բառարանը RageBait կապակցությունը հայտարարել է 2025 թվականի տարվա արտահայտություն, որն անգլերենից բառացիորեն նշանակում է զայրույթի հրահրում։ Այն սահմանվում է որպես առցանց բովանդակություն, որը միտումնավոր ստեղծվել է զայրույթ կամ վրդովմունք առաջացնելու համար, լինելով տհաճ, սադրիչ կամ վիրավորական։ Նման բովանդակությունը սովորաբար հրապարակվում է կայքերի կամ սոցիալական հարթակների լրատվամիջոցների դիտելիությունը մեծացնելու նպատակով։ Այն նման է իր ինտերնետային գործընկեր Clickbait-ին, որտեղ վերնագիրն օգտագործվում է ընթերցողի ուշադրությունը գրավելու և հոդվածը կամ տեսանյութը դիտելու համար։